կադաստրի ղեկավարին փորձել ներքաշել արդեն հին դարած այն խոսակցության մեջ, որ սաղ տվեցին այս իշխանությունը ամեն ինչ տվեց, ես համարում եմ անտեղին պարոն Խաչատրյան, այսինքն նախ իմ կարծիքով հասցեատերը ինքը չի, եւ դուք այն ինչ որ հիմա բարձրաձայնում եք, շատ ավելի քաղաքական հարց է, քան կադաստրի պետական կոմիտեին վերաբերող հարց, իսկ այն ինչ որ բարձրաձայնում եք, երևի 1.347 անգամ դրան պատասխանը հանչել, Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ մի կտոր որևիցե հարևան երկրի չի տրվել եւ չի նախատեսվել, չի քննարկվել, չի քննարկվում եւ չի կարող քննարկվել։ Ձեր նշած տարածքում բազմիցս դրա մասին խոսվել է, մեկ տուն, մեկ կրպակ, մեկ խորդանոց եւ եթե չեմ սխալվում այսքանը, կարող է մեկ եւս կիսակառույց շինություն կա, որի որ հետ կապված բնակիչներին հատուցվել է եւ բնակիչների հետ համաձայնության եկել կառավարությունը, ինչ վերաբերում է լավ հերնանդիցեմ հակառակ տարբերակը չի եղել, ով ասեց, որ չի եղել։ Չէ, հակառակ տարբերակը նկատի ունեմ ուշքով, ասեց, որ ESCOM-ը մենքով չի գնացել։ Ես ձեզ խնդրում եմ այդ քաղաքական խոսույթը մի փորձեք վերել քաղաքական դաշտ, որտեղ առաջինը դա մեկ անգամ արել եք, դա չի ստացվել, երկրորդը մենք որևիցե խնդիր այնտեղ չունենք եւ բնակչությանը կրկնում եմ ամեն ձեւով փոխհատուցվել է, եւ երրորդը կարծում եմ այդ արդեն հին պատմություն է եւ հույս ունենանք, որ մենք կարողանանք հարևան պետության հետ այն սկզբունքներով, որով մենք սահմանազատում եւ սահմանագծման պրոցեսի մեջ ենք մտել, կվերջնականացնենք, կվերարտադրենք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության քարտեզը ըստ Ալմատայի հռչակագրի սկզբունքների, այն է, ինչով որ մենք անկախացել ենք, ինչ քարտեզներով, ինչ սահմաններով, որ մենք անկախացել ենք եւ վերջ կդնենք, հույս ունենամ, որ կստացվի եւ վերջ կդնենք այն տարիներ շարունակող, տասնամյակներ շարունակող վեճին, որը որ բերեց երկու մեծ արհավիրք, պատերազմ։ Շնորհակալություն։